ունինք զո, որ այսօր նորմալ բուժողություն չստանալու հետևանքով մահացել է։ Որտեղ է եղել? Ծառայության մեջ է եղել։ Այսօրվա դեպքն է, թե այնօրվա։ Չէ, այնօրվա դեպքն է։ Մենք ովշի ծնող կոմիտեով հավաքվել ենք, այսօր ստեղից հարցերը կքննարկենք, ցավակցում ենք զովածի ընտանիքին։ Կամ բա։ Բադալյան Արտուր։ Դուք էլ եք ներսում հանդիպան ժամանակ։ Դավթան արի էլի։ Արի։ Բայց ի՞նչ ասում։